Այսօր որպես օրվա ախտորոշում խոսենք մի բուժառուի մասին, 27 տարեկան կին, դիմել է դաշտանային ցիկլի խախտումը նշելով, դաշտանային ցիկլի ուշացում, սուր ցավեր որովայնի ստորին հատվածում, կատարվում է ներհեշտոցային ուլտրաձայնային հետազոտություն, իհարկե կլինիկական զննումից հետո։ Եվ ինչ ենք տեսնում։ Արգանդի մարմինը նորմայի սահմաններում, ստրուկտուրային փոփոխություններ չեն նկատվում, աջ ձվարանը նորմալ չափսերի, տարիքային նորմային համապատասխան ֆոլիկուլյար ապարատով և ձախ ձվարանի վրա նկատվում է կիստոզ գոյացություն, որը հնարավոր է նաև դիտարկել որպես ֆունկցիոնալ կիստարյունազեղումով, սակայն վերջնական ախտորոշումը դրվում է միայն երկրորդ ներհեշտոցային ուլտրաձայնային հետազոտությունը կատարելուց, որը արվում է դաշտանային ցիկլի ավարտից հետո։ Մինչ այդ շտապ կատարվում են լաբորատոր քննություններ, արյան ընդհանուր քննություն, պարտադիր կոագուլոգրամմա և մի քանի ֆակտորներ մակարդության հետ կապված։ Նշանակումներ են արվում և ցիկլից հետո պարտադիր կրկնակի այց և ներհեշտոցային ուլտրաձայնային հետազոտություն։